Հայաստան-Վրաստան ռազմավարական գործընկերությանը նվիրված միջոցառման ընթացքում Հայաստանի Հանրապետության արտգործնախարարի տեղակալը լրագրողների հետ զրույցում հայտնել է, որ Հայաստանի և Վրաստանի կառավարությունները երկու երկրների միջև սահմանազատման աշխատանքները վերսկսելու պայմանավորվածություն են ձեռք բերել։ Երկու երկրներն էլ թարմացրել են իրենց սահմանազատման հանձնաժողովի կազմերը, բայց դեռևս նիստ տեղի չի ունեցել։ Բնականաբար որոշակի տնային աշխատանք է կատարում երկու կողմերում և հույս ունենք, որ չի ուշանա առաջին նիստը։ Կոստանյանի դիտարկմամբ սահմանազատման գործընթացի տրամաբանությունը բոլոր հարևան երկրների հետ 1991 թվականի Ալմաթայի հռչակագրի ստորագրման ժամանակ առկա սահմանագիծը վերականգնելն է։ Վրացագետները համարում են, որ Հայաստանի և Վրաստանի միջև սահմանազատման աշխատանքները վերսկսելու գործընթացը կարևոր է, քանի որ բոլոր պետությունները պետք է միջպետական պայմանագրով ֆիքսված սահման ունենան։ Ընդհանուր հատվածներ կային, կարծիքով Վրաստանի համար եւս շատ կարեւոր է, որ եւս մեկ երկրի հետ իրենք ունենան ֆիքսված միջպետական պայմանագրով սահման։ Այսօր միակը Թուրքիան է, Թուրքիա Հանրապետությունն է, որի հետ իրենք ավարտած եւ հստակեցված սահման ունեն։ Very recently couple of months Հայ-վրացական հարաբերությունների նվիրված կոնֆերանսին տեսակապով միացել է Վրաստանի արտաքին գործերի փոխնախարարը։ Լաշա Դարսալյան հայտնել է, թե աջակցում են Հայաստանի ինքնիշխանությանն ու տարածքային ամբողջականությանը։ Վրաստանի արտաքին գերատեսչության ներկայացուցիչը հայտնել է, թե կշարունակեն դրական դինամիկան Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի ձեռքբերման գործընթացում։